Նախագծով վստահության փոփոխություններ է կատարվում գործող իրավակարգավորման համեմատությամբ։ Նախատեսվում է հետևյալը, որ սահմանափակվում է կառավարության նիստերի հրապարակայնությունը։ Նախատեսվում է մասնավորապես կառավարության նիստերի անցկացման դռնփակության սկզբունքը ի տարբերություն գործող իրավակարգավորման, և միայն վարչապետի որոշման ընդունման դեպքում է, որ նիստի մի մասը կարող է դրամբաց անցկացվել։ Դրան զուգահեռ նախատեսվում են նաև այլ սահմանափակումներ, որոնք ուղղված են կառավարության նիստի ընթացքում քննարկվող հարցերի բուն, այդ քննարկման գործընթացի հրապարակայնության նվազեցմանը։ Դրանք են մասնավորապես նիստերի արձանագրությունների հրապարակայնության սահմանափակման վերաբերյալ դրույթները, ընդհանուր կանոնի համաձայն արձանագրությունները հրապարակման ենթակա չեն լինելու, դա հնարավոր կլինի իրականացնել միայն վարչապետի հանձնարարության առկայության դեպքում։ Եվս մեկ կարևոր փոփոխությունը կայանում է նրանում, որ սահմանափակում է կառավարության անդամների տեղեկատվություն հրապարակելու իրավունք, այսինքն կառավարության անդամը իրավունք չունի տեղեկատվություն հրապարակել կառավարության նիստում քննարկված որևէ հարցի վերաբերյալ, որևէ հարցի քննարկման ընթացքի մասին։ Այսինքն այս բոլոր դրույթների ընդունման արդյունքում ստացվում է մի իրավիճակ, որ հանրային վերահսկողության դաշտից դուրս է մնալու կառավարության նիստի ընթացքում քննարկվող օրենքների, նախագծերի, կառավարության որոշումների նախագծերի, տարաբնույթ այլ հարցերի այդ բուն քննարկման գործընթացը։ Ընդ որում, իմ գնահատմամբ կառավարության նիստերի օրակարգերի, ինչպես նաև այդ օրակարգերում ներառված հարցերի, նախագծերի և նույնիսկ հիմնավորումների հրապարակումը չի կարող բավարար երաշխիք հանդիսանալ թափանցիկությունը ապահովելու համար։ Ինչից է բխում այս հետևությունը, հենց գործնականում նախագծերի հիմնավորումների ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ շատ դեպքերում նախագծերի հիմնավորումները չեն համապատասխանում ամբողջությամբ նախագծով սահմանված դրույթներին, այսինքն բաց են թողնվում, օրինակ, նախագծային կարևոր դրույթների վերաբերյալ հիմնավորումներ, որի պայմաններում նորից հասարակությունը կարծես թե հնարավորություն չի ստանում ամբողջությամբ տեղեկանալու կոնկրետ որոշման, կոնկրետ օրենքի կամ այլ քննարկվող հարցի ընդհանուր հիմնավորումների, պատճառների, կողմ կամ դեմ փաստարկների վերաբերյալ։ Եվ այս քննարկման գործընթացը փակելով հասարակական վերահսկողության դաշտից, այս հնարավորությունը էապկանորեն սահմանափակվում է։ Ընդ որում, ես կուզենայի նաև նշել այն, որ եթե կառավարության որոշումների առկայության որոշումների դեպքում կներեք օրենքի նախագծերի դեպքում այս հնարավորությունը հրապարակային քննարկման դեռևս պահպանվում է ազգային ժողովի քննարկումների ձևաչափով, ապա որոշումների դեպքում ոչ, որոշումները քննարկում ընթանում և ավարտվում է կառավարության նիստի ընթացքում։